Այսօր Սահմանադրության օրն ենք նշում։ Ըստ ձեզ Հայաստանի Հանրապետությունում պահպանվում է Սահմանադրությունը։ Սահմանադրությունը ստեղ չի պահպանում, ոչ մի ժողովրդական, ոչ մի ստեղ խաղ, էսի խաղեր ա գնում, ստեղ ոչ մի բան չի պահպանում, օրենք չկա, ոչ մի օրենք։ Լրիվ խախտումներ են անում ամեն ինչ, եւ ես դուրս եմ եկել ոչ թե իմենոյ հենց Սահմանադրության օրը, այլ արդեն 25 օր է ես ստեղ դուրս եմ գալիս այդ նույն ձևի։ Բա ես պայքարում եմ, որպեսզի ճանապարհը բացեն, Արցախի ճանապարհը։ Եվ մեր Արցախը իրավունք չունեն ոչ մեկը վաճառել։ Ես էլ գրել եմ, ամոթ ձեզ, ոնց եք համարձակվում վաճառել մարշալների, 5 հատ մարշալ ա տվել Արցախի ժողովուրդը։ Մարշալների եւ Արցախյան պատերազմի հերոս տղաների հողը, ոնց եք դուք վաճառում այդ հողը։ Իսկ արդյոք երբ ունենք 7 ամիս արդեն շրջապատված Արցախ, տեղին էր այսօր իրականացնել նման համերգային ծրագիր։ Էդի շատ սխալ բան, ոնց կարող է, այս երեխան աչքերը թաց, երեխեքը աչքերը թաց, խանութներում բան չկա ուտելու։ Սրանք ստեղ կայֆ են անում, սրանք ստեղ ուրախանում են, քեֆ են անում։ Գնանք բարերը նայեցիք տեսեք, բարերում նստած ժողովուրդն ինչ են ուրախանում, քեֆ անում։ Իսկ երեխեքը տեղ սովասարավ։ Էդի Թուրքիա երկար ժամանակ 200 տոննա մթերք ուղարկեց։ Բայց տես այսքան ժամանակ երեխեքը դեռ սոված մի տոննա ապրանք մթերք ուղարկեցին, չէ։ Վարչապետը հայտարարում է, որ օրենքի առջև հավասար են բոլորը։ Դուք ինչ կասեք։ Էդի քմծի ցավ եք տալիս, ախպեր, դե ոնց կարելի է բոլորի հետ հավասար։ Դες բան չկա, մեր Հայաստանում օրենք չկա, օրենք չի կիրառվում, ախպեր։